եթերը եւ թողարկման այս հատվածում զրուցելու են քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն այս առիթի համար։ Պարոն Գրիգորյան, խոսելու ենք Լեռնային Ղարաբաղի շփման գծում վերջին օրերին տիրող իրավիճակի մասին։ Այս վերջին մեկ շաբաթների ընթացքում, այսպես ճակերտավորած արդեն սովորական է, հա, կարծես դարձել ամենօր ծանոթ տեղեկանում ենք դիվերսիոն փորձերի մասին, հայկական կողմը հաղորդում է ադրբեջանական կողմի զոհերի մասին, ադրբեջանական կողմը հակառակ այսպես տեղեկությունն է տրամադրում։ Իսկապես արդեն աստիճանաբար սկսում են կրկին սովորական դառնալ այս երևույթները շփման գծում։ Ну, ցավով պետք է նշեմ, որ ոչ միայն գնում է ինֆորմացիոն պատերազմ մեր միջև, չէ՞, զոհերը ռեալ են, զոհվում են մեր զինվորները, տուժվում է քաղաքացիները, տուժվում են, ափսոս, որ այս ճանապարհով է զարգացումը գնում, բայց ստեղ մենք պետք է մեկ բան ֆիքսենք մեզ համար, որ այլևս դադար չի լինի։ Այլևս մենք գործ ունենք Ադրբեջանի հետ, որը անընդհատ այս ձևի քաղաքականություն կվարի եւ կլարի իրավիճակը շփման գծում եւ կկրակի եւ դիվերսիոն խմբեր կուղարկի եւ միաժամանակ դիվանագիտական այլ դաշտերում մեր դեմ կպայքարի։ Մենք պետք է ի վերջո, գիտեք, մի փաստ ունենք, որ այն պրոցեսը, որը միջև 2013-ը 13 թիվը գնում էր, պրոցես, որտեղ որ դու գրեթե Ադրբեջանը համաձայնվում էր բանակցել, ինչ որ չափով բանակցում էր, ինչ որ պրոցես էր գնում, ավարտվեց։ Ադրբեջանը վերջի 2-3 տարիների ընթացքում փոխեց իր քաղաքականությունը, ուղղակի ապրիլյան պատերազմից հետո ավելի վառ դարձավ այդ քաղաքականությունը։ Որտե՞ղ է այդ քաղաքականությունը, իրանք ասում են, նախապայմանային քաղաքականություն, դուք պետք է զիջեք տարածքներ, ինչ-ինչ տարածքներ պետք է զիջեք, հետո մենք ձեզ հետ կխոսենք։ Դա այլ քաղաքականություն է, ու մենք պետք է ի վերջո սովորենք։ Բայց այդ ապրիլյան պատերազմից հետո նախապայմաններ դրեց նաև հայաստանյան իշխանությունները, հիշում ենք Սերժ Սարգսյանը, ասում էր, եթե չլինի այդ մեխանիզմները, չներդրվեն, ՀՀԿ գրասենյակը չլինի, բանակցությունը չեն լինի, եւ կարծես թե այս պահին միայն այդ ՀՀԿ գրասենյակի ինլայման հարցն է։ Ես ինձ համաձայն եմ, ինչ որ չափով մենք էլ դնում ենք նախապայման, բայց այդ նախապայմանները այնուամենայնիվ խելքի մոտ են։ Ինչ է ասում, նո գոնե այդ ինչ որ ես նայում տեսնում եմ, պաշտոնական Երևան ասում է, եկեք Վենայի եւ Սանտ Պետերբուրգի համաձայնությունները կյանքի գոչենք, ինչի մասին է խոսքը, այդ վստահության մտնոլորտ, ով առաջինը խախտի զինադադարը, որ ավելի հստակ ֆիքսվի եւ այլ եւ այլ, չէ՞, հասցեական լինի, հասցեական լինի, լինեն հայտարարությունները, ես կարծում եմ դա նորմալ քաղաքականություն է։ Այո, մենք էլ նախապայման ենք տնում, պարզ է, այն նախապայմանները, որ Ադրբեջանը տնում է, ճիշտ ասած, դժվար է բավարարել։ Ասենք, ես հարց եմ տալիս, ասենք մենք որոշեցինք ինչ որ բան զիջել, ասենք մի գյուղ վերադարձնել, օրինակ եմ ասում, դուք համոզված եք, որ դրանով կբավարարվի Ադրբեջանը։ Ուղի հակառակը, մենք համոզված ենք, որ չի բավարարի։ Ուրեմն պետք է մտածենք ինչ անենք, բայց նայեք ինչքան լարվեց իրավիճակը, որ երեք հայտարարություն արեց ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը դրա վրա ուղղել։ Միջև ԱՆՊԴ դեպներ նախորդին խոսեց։ ԱՆՊԴ դեպը Ռուսաստանը բարբերաբար չէ հայտարարություն, Ֆրանսիա արգուտ նախարարություն, բայց հիմա հասավ գործը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի։ Դա նշանակում է, որ իրոք այդ կամ լարված է իրավիճակը, այդ կամ բարդ իրավիճակ է, որ ստիպված ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը արձագանքեց։ Ու ստեղ, այո, պետք է մտածենք ինչ անենք։ Ես համաձայն եմ, որ մենք էլ պետք է ինչ-որ առաջարկներով հանդես գանք, չգիտեմ, հասարակությունը մեր, մենք էլ մտածենք, օրինակ, ինչ-որ համատեղ պլատֆորմ ստեղծենք ադրբեջանցիների հետ։ Հարցին պատասխանել, ինչ անենք։ Դիվանագիտական դաշտում փորձենք աշխատանքներ ակտիվացնել։ Նո, ես կարծում եմ այդպես։ Պարզա, որ պետք է ուժեղացնես քո երկիրը։ Ուժեղացնենք։ Կարծես ասել, որ պետք է բանակը զինենք։ Նո, ես եմ ասացի, զարգացնենք երկիրը, տնտեսությունը ուժեղացնենք, որ բյուջե ունենաս, որ բանակը ուժեղացնես։ Ուստեղ ուժեղացումը, գիտեք, անպայման չի, ասենք, սուպեր ինչ-որ զենք առնել։ Ասենք, կարելի է ժամանակակից աշխարհը հնարավորություն է տալիս չեզոքացնել այլ մեթոդներով, չէ՞, բայց ուժեղացնել ճակատը, բանակը, այդ առաջի։ Երկրորդ գիծը պարզ է, դիվանագիտական ոլորտում մենք պետք է ակտիվ լինենք, գիտեք ինչ առումով։ Ուղղակի մեզ պետք է, որ անաչար միջնորդները եւ այլ երկրները ֆիքսեն ինչ է կատարվում, քանի որ խախտողը, նո գոնե մեծամասնական դեպքերում, մեծամասն Ադրբեջանն է, մեզ պետք է, որ ֆիքսի,
ուրեմն դիվանագիտական, որ ասում եմ աշխատանքը, այս անգամ շատ առանձնահատուկ է դա։ Պետք է ֆիքսենք, որ աշխարհը իրոք, դուք լավ ասացիք, հասցեական հայտարարություններ անի։ Նկատում եմ, եթե այդ բանակը զինել, նոր սպառազինություններ, դա եթե որոշակի առումով ժամանակ է տալը, ծախսատար է, ապա դիվանագիտական ոլորտում աշխատանքը, այսպես միայն մտավոր աշխատանք է պահանջում։ Բացի մտավոր, ես նկատում եմ առաջին քայլը ստեղության դիվանագիտական դաշտում։ Դիվանագիտական եւ քաղաքական։ Քաղաքական։ Այնուամենայնիվ քաղաքական ինստիտուտները պետք է օգտագործենք այդ պարլամենտական վեաժողովները մտնոլորտ ստեղծելու համար։ Մեզ ձեռնտու է, որ ռեգիոն գալ տարբեր պատգամավորներ, տարբեր տեղերից, որ իրենք իրենց աչքերով տեսնան, ով մեղավոր է, ով մեղավոր չի այդ աշխատանքը։ Ու երրորդը, երբ որ ես սկսեցի դրա մասին ասել, մտածենք ինչ անենք։ Լավ, Ադրբեջանը էս է, գիտենք, պրոբլեմատիկա։ Միգուցե մենք որպես փորձագետներ, հասարակական գործիչներ վերսկսենք կամ վերականգնենք այն process-ները, որը նախկինում կային, ասենք մեր գործընկերների հետ Ադրբեջանում, ինչ որ հայտարարություններ էին կանում, ինչ որ դրական ինչ որ message-ներ էին իրար ուղարկում։ Եթե դուք նկատել եք, վերջին ժամանակներս գրեթե դա չկա։ Չկա։ Որոշակի դիսկուրս կա ժամանակին։ Ահա, բավական ինտենսիվ ու տարբեր խմբեր էին այդ դիսկուրսի մեջ։ Դուք չեք կարող ասել մի խումբ էստեղից, մի խումբ անգամ համոզի ասելստեն ժամանակ տեսակապով տարբեր ադրբեջանական փորձագետների։ Այո, Ադրբեջանում ճնշում են իրանք անդիմությանը լրագրողներին, բայց այդպես չի էլի անհույս իրավիճակը։ Այդ առաջինը, ու երկրորդը, ստեղ եվրոպացիք, որ ամերիկացիք, որ նախկինում շատ ակտիվ աջակցում էին այդ տարբեր ինիցիատիվա նախաձեռնություններին, միգուցե իրանք էլ պետք է վերականգնեն։ Գիտեք, ի վերջո հասկանալի է, մենք պետք է հայրենիքը պաշտպանենք, հասկանալի է, պայքարենք մինչև վերջ, պաշտպանենք եւ այլն, բայց ստեղից ելք պետք է գտնենք, ու ես համաձայն եմ, որ նաև պետք է մեսիջներ մեր կառավարությանը ուղարկենք, որ մեր կառավարությունը նաև այլ ինչ-որ բան մոգոնի։ Ի վերջո, գիտեք, կառավարության մակարդակը եւ կոնտակտները ադրբեջանցիների վատ լավ այսօր էլ ինչ-որ չափով կան։ Իրանք ունեն օբյեկտիվ ինֆորմացիա, միգուցե ինչ-որ մեսիջ ուղարկենք ադրբեջանցիներին, որ մի քիչ, ասենք, խելքի մոտ բաներ սկսեն անել։ Քանի որ պարզ է, եթե ես ձեւի զարգացումը գնա, դուք հասկանում եք ինչով կավարտվի։ Աստված ոչ անի, ես չեմ տեսնում, որ մեծ պատերազմի ինչ-որ բաներ հիմա կան, բայց դուք հասկանում եք, եթե անընդհատ լարված վիճակ է, ի վերջո ինչ-որ բանի պետք է հանգի։ Դուք ասացիք, Մինսկի խմբի համանախագահները կամ երկրները պետք է որպեսի ավելի հասցեական անեն, դրա համար պետք է որ նախ եւ առաջ իրենք իրականում իմանան, թե ինչ է կատարվել։ Ըստ ձեզ, չգիտեն այդ երկրները, համանախագահները չգիտեն, ով է իրականում խախտում։ Նո, massamp այդ փոփոխությունը քաղաքական կատարվեց։ Թե ներեցեք, թե իրենք էլ են նայում պաշտոնական հայտարարություններին։ Ինչ է անում Հայաստանը, ինչ է անում Ադրբեջանը։ Շատ միգուցե այս պահին ամենագլխավոր հարցն է։ Բայց այնուամենայնիվ մայիսի 18-ին հաստատական հայտարարություն։ Այո, դրա մասին ուզում ասեմ, հաստատական հայտարարություն արվեց եւ ինչ փոխվեց։ Գիտեք, այնուամենայնիվ երկու շաբաթ խոսեցինք Հայաստանում քաղաքագիտական ժողովրդական երկու շաբաթ իրանք չէին կրակում։ Չէ, անկեղծ լինենք, ամսի մայիսի 18-ից հետո երկու շաբաթ, նույնիսկ ավել, գոնե ոչ մի այսևի մեծ սադրանքներ, գրեթե կարակոց չկար։ Գիտեք, դա զսպիչ մեխանիզմ է, այդ առաջին։ Բայց հետո միանգամից ունեցանք չորս։ Այո, գիտեք ինչի։ Նայեք, այս վերջի հայտարարությունները նորմալ են, բան չեմ ասում, եթե Մինսկի խմբի կողմից եւ գլխավոր քարտուղարի, բայց հասցեականությունը թույլացավ։ Վստահեցնում եմ, դա կբերի նրան, որ էլ ավելի կլկտիանա Ադրբեջանը։ Ու հիմա մեր դիվանագիտությունը գիտեք ինչի վրա պետք է աշխատի։ Այդ կապը ցույց տա աշխարհին, որ երբ որ հասցեական չի, իրանք կլկտիանում են։ Եկեք հասցեական արեք, որ իրանք էլ հանգստանան, մենք էլ կարողանանք վերսկսել բանակցությունները։ Ուստեղ մենք, ես պնդում եմ, պետք է կոնստրուկտիվ լինենք։ Մենք չպետք է նույն կոշտիր քորոշումը ցուցաբերենք։ Այո, մենք նախապայման դնում ենք, բայց ո՞րն է դա։ Ասենք Վենան եկեք կատարենք։ Մենք պետք է լինենք կոնստրուկտիվ, շարունակենք լինել, բայց այդ ֆունկցիան շատ կարևոր է, ապացուցել, անընդհատ ցույց տալ։ Նայեք, դուք անում եք անհասցե հայտարարություն, նույնիսկ եթե բովանդակալի նորմալ հայտարարություն է, բայց չենք ցույց տալիս, ով առաջինը խախտեց, դա բերում է նրան, որ էլ ավելի սրվում է իրեն։ Իսկ միգուցե նրանց մոտ է կա մտավախություն, որ եթե արդեն բարբերաբար հասցեական լինի, միգուցե իրենց դերակատարություն այստեղ նվազի եւ մի օր ասենք Ադրբեջանն ասի, այլևս ձեզ ես չեմ լսում։ Որտեղ հենց նույն միջնորդներն են հայտարարում, որ մենք դատավորի գործառույթ չունենք այստեղ, մենք միջնորդ ենք, այսինքն մենք հետևում ենք, որ ձեր բանակցությունները
կազմակերպում են ձեր բանակցությունները, այսպես, չգիտեմ, նմանատիպ գործառույթներ։ Եվ եթե պարբերաբար Մինսկի խումբը սկսի, այսպես, մեղադրել Ադրբեջանին, միգուցե մի օր նա այլևս սկսի չլսել։ Ну, եթե ավելի քաոս այն իրավիճակը։ Եթե մի կողմը բռնի երկարաժամկետ, պարզ է, դա միշտ այլևս չի լինի։ Ես ասում եմ գոնե պարբերաբար հասցեական ու մյուսը։ Գիտենք, առանձին դեպքերում նույնիսկ դատապարտելը ճիշտ է։ Ես նայում եմ այդ Ուկրաինայի հետ զարգացող պրոցեսներ, դու գիտեք, այդ նորմանդյան ֆորմատ կա, դու գիտեք, որ նորմանդյան ֆորմատի շրջանակներում մի երկու հայտարարություն շատ լուրջ արվեց, դա ինչ-որ չափով զսպեց ու հանգստացրեց իրավիճակը։ Պարբերաբար դա օգտակար է, բայց ոչ մշտական։ Մշտական, այո, այդ դեպքում Ադրբեջանը կարող է Մինսկի պրոցեսից դուրս գա ու այլ իրավիճակ մենք կունենանք։ Տեսեք, որտեվ գործում ենք, եթե Ռուսաստանի մասին ենք խոսում, հա, Միացյալ Նահանգները, Կանադան, Եվրամիությունը պատժամիջոցներ է սահմանում, բայց Ռուսաստանը հասկանալի է, զոր երկիր է, ինքը կարողանում է, այսպես ճակատամաս ստատիստիկա դուրս գալ, բայց այս դեպքում Ադրբեջանի մասով, եթե լինեն հասցեական հայտարություններ կամ ինչ-որ որոշակի այսպես պատժամիջոցներ, հնարավոր է նաև այդ մասով փոքրինչ զսպել նրանց ախորժակը։ Ну, ես կարծում եմ պատժամիջոց, եթե մտցնեն, պետք է մտցնեն, ասենք, Ռուսաստանի պես կամ Միացյալ Նահանգների պետությունները, դա զսպիչ մեխանիզմ կլինի, ոչ թե միջազգային կառույցները։ Միջազգային կառույցները բավական այսօր ծանր վիճակում են, մեծ գաղտնիք չի, բայց օրինակ նույն Միացյալ Նահանգները կարող է արձագանքել, ու դու գիտեք, Տրամպը հետագրքիր նախագահ է, անսպասելի քայլեր անող, օրինակ զգուշացնել Ադրբեջանը։ Ձերքել որոշակի դրամական, հա, միջոցներից օժանդակությունը։ Ну, Ադրբեջանի դեպքում այդքան էլ դրամական չի, ինչքան իրանք կարող են, օրինակ, քաղաքական հայտարարություն անել, որը զսպիչ կլինի, քանի որ, ну, հասկանալի է Միացյալ Նահանգները կամ Ռուսաստանը։ Ռուսաստանը նույնիսկ եթե գումարային խնդիրներ չունի, հիմա Ադրբեջանի հետ մեծ ինչ-որ, չգիտեմ, կախվածություն Ադրբեջանը չունի, ինքը ունի մեծ նավթադոլարներ, բայց ազդեցությունը Ռուսաստանի, համագործակցությունը տարբեր ոլորտներում, դա նաև ուժեղ ազդեցության մեխանիզմ է։ Եթե իրենք զգուշացնեն, դա կարող է լինի դիվանագիտական խողովակներում, դա կարող է զսպիչ մեխանիզմ լինի։ Ու մենք պետք է անընդհատ դա բացատրենք, ես նույնիսկ կոնֆլիկտային չներկայացնենք իրավիճակը, բայց անընդհատ բացատրենք, որ եթե այս ձևի շարունակվի, անվերահսկելի կլինի մոտ ժամանակներս Ադրբեջան։ 6 ամսում արդեն մոտ 30 զոհում են, պարոն Գրիգորյան։ Ну, это մեծ թիվ է, նաև ադրբեջանցի կունեն զոհեր, ես համոզված եմ, որ իրանք զոհերը ավելի շատ է, ու իրանք էլ պետք է մտածեն, գիտեք, մենք միշտ մտահոգված ենք ու ճիշտ ենք անում, որ մենք մտահոգված ենք իրավիճակով, բայց այդպես պետք է արենք, որ իրանք էլ մտածեն այդ հարցի հետ։ Հիմա զոհեր ունենք, ոնց կանխենք դա, այ հենց դրա մասին մենք հիմա խոսում ենք, ու ես կարծում եմ, որ Հայաստանը կարող է նոր ինչ-որ նախաձեռնություններով հանդես գա, ես նկատի ունեմ, որ Հայաստանը և հասարակական մակարդակով, ես օրինակ ես կոնկրետ մտածում եմ մեր գործընկերների հետ միասին, միգուցե ինչ-որ քայլեր անենք, բայց Հայաստանի իշխանությունները նաև պետք է մտածեն, գիտեք, իրանք կոնտակտի մեջ են, իրանք ավելի ուղղակիորեն ինֆորմացիա ունեն, ասենք Եվրամիությունը երեք հայտարարել է, որ ստատուս քվոն արդեն անկենսունակ է։ Ну, ինչ-որ չափով ճիշտ է, դա չեն կարող ասել ստատուս քո է, դա պատերազմական պարբերաբար գործողություն է։ Այդ ամբողջը ինչ կատարվում է, դա մտնում է այդ հասկացության մեջ, պատերազմական գործողություններ։ Դիվերսիոն խումբ ուղարկելը, դիպուկարին օգտագործելը, դա ساق մտնում է այդ հասկացության մեջ։ Այո, ստատուս քո, բայց հաճախ, երբ որ այդ ստատուս քոն ասում են, գիտեք, ինչ առումով եմ ասում։ Կարծես թե Հայաստանը կողմնակից է, դրա համար այդ մեսեջը ուղարկում են, բայց ես համոզված եմ, որ ոչ ոք մեզանից կողմնակից չի ստատուս քվոյի։ Ուղղակի եթե մենք ուզում ենք փոխենք վիճակը, ինչ են առաջարկում, եկեք քննարկենք։ Այդ ինչ են մեզ առաջարկում, կամ Ադրբեջանին ինչ են առաջարկում, թող այդ դա ճշտեն։ Ի վերջո, կարող է նաև գալ մի պահ, որ նույն այդ Միսկի խումբը դադարեցնի իր գործունեությունը, ասելով, որ արդեն 25 տարի է զբաղվում եմ, այսքան ֆինանսական ծախսեր ունեմ, անձնակազմ ունեմ, բայց եթե երկու կողմերը չեք կարողանում, ես այլևս իզոլվեմ և դադարեցնում եմ իմ բանակցային գործընթացը, հնարավոր է նման սցենար։ Ну, ես կարծում եմ Ռուսաստանը չի դուրս գա այդ պրոցեսից, քանի որ Ռուսաստանը ստեղ ունի լուրջ հետագրկրություններ, մոտիկա շատ, կարող են հոգնել ամերիկացիք և ֆրանսիացիք, բայց մենք ամեն ինչ պետք է անենք, որ իրանք չհոգնեն, իրանք այդ պրոցեսում լինեն, քանի որ ակնհայտ է, երբ որ կա Ֆրանսիա, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, ավելի օբյեկտիվ պրոցես է, ես հավատում եմ։ Ու բացի դրանից, Մինսկի խումբը մեզ պետք է նաև այն պատճառով, որ կա Մադրիդյան սկզբունքներ։
Մադրիդյան սկզբունքներում ֆիքսված է ինքնորոշման իրավունքը։ Ինչ եմ ուզում ասել, մեծ աշխատանք է կատարվել 20 տարվա, 25 տարվա տարիների ընթացքում, ու հիմա ջուրը գցել կորցնել, այո, մեզ դա ձեռնտ չի։ Այսինքն կարելի ասել, որ գրվել է մի, այսպես, շատ օբյեկտիվ մի փաստաթուղթ, հա, որը ինչ որ ժամանակին կողմերը երկուսն էլ համաձայնել են կամ մեկը չի համաձայնել։ Չէ, համաձայնվել են բոլորը։ Եղել են ժամանակատված եւ համաձայնել են, բայց ինչպես նախագահ Սերժ Սարգսյանն էլ ասում, հա, վերջին պահին Ադրբեջանը հրաժարվեց, այսինքն այդ փաստաթուղթը, որը որ կա, կարելի է դրա շուրջ շարունակել բանակցությունները։ Տեսեք, Մինսկի խմբի համանախագահները հիշում են, որ ասացին, որ կարևոր հարցերի շուրջ համաձայնություն ձեռք բերված է, բայց շարունակեցին, որ որոշակի հարցերի շուրջ, որոնք շատ զգայուն են, դեռ չկա փոխհամաձայնություն։ Մեզ համար կամ ձեզ համար քաղաքագիտական շրջանում, փորձագետների շրջանում հայտնի են, որոնք են, որոնք կլինեն այդ զգայուն հարցերը, որոնց շուրջ փոխհամաձայնություն չկա։ Նո, զգայուն հարցերից մեկը, ես ինչ կան հասկանում, դա իմ կարծիքն է, նաե ով առաջինը կայլ կանի։ Օրինակ ադրբեջանցիք ասում են, թող իրանք դուրս գան ինչ որ տարածքներից։ Հիմա չֆիքսենք որը, ասենք մի գյուղից, մի շրջանից։ Հնարավոր է սկզբնական շրջանում, ասենք երկու շրջանից։ Ահա, հիմա ես ասում եմ, մենք հավատում ենք Ադրբեջանին, որ ինքը հետո մեզ չի խաբի, ասենք ինչ-որ բան դուրս բերեցինք, հիմա եկավ հերթը երկրորդի հարցի, դու գիտեք, հանրակրի անցկացումը։ Ասում են նաև հենց համանախագահներն են ասում, որ այդ ծրագրի իրականացման հաջորդականության ասովել կան։ Այդ այո, չէ։ Հիմա ես հարց եմ տալիս, մենք ասենք հավատացինք ու ասեցինք, այո, մենք բարի կամք ենք ծուցաբերում, ինչ որ չգիտեմ, մի տեղից մի բան դուրս ենք բերում։ Ես հարց եմ տալիս, դրանից հետո Ադրբեջանը կհամաձայնի մի հանրակրի անցկացնել, թե ոչ։ Ադրբեջանցիք չեն պատասխանում։ Միտքս ինչու՞ եք այնում։ Ստեղ ամեն մեխը բանում է անվստահություն։ Լեռնային Ղարաբաղը երբեք դուրս չի գալու Ադրբեջանի կազմից։ Չէ, բայց մադրիդյան սկզբունքները կան, այդ դեպքում չքվյարկե եք իօքուտ մադրիդյան սկզբունքների։ Մենք հիմա ձեզ հետ խոսում մադրիդյան սկզբունքների շրջանակներում։ Այնտեղ հստակ ասված են այդ 6-ը կայլերը, հիշու՞մ եք, 6, հետո դարձան 12։ Հիմա հարց եմ տալիս։ Տարածքային համաշխարհականություն ազգերի։ Այդ այդ սկզբունքների մասին, բայց հետո կայլեր կան, փախստականների վերադարձ եւ այլն։ Ես հարց եմ տալիս, առաջինը ո՞րն է, իրանք ադրբեջանցիները ասում անպայման պետք է դուրս բերեք զորը։ Շատ լավ, երկրորդը ո՞րը կլինի։ Նորից ասում են, փախստականը պետք է վերադառնա, ասենք ադրբեջանցին պետք է Ղարաբաղ։ Այո, մենք միջիջում ենք։ Այստեղ գիտեք, նաև ինչ խնդիր կա, երաշխավորներ ովքեր են։ Մեզ ինչ են հաճախացում, ինչ եք ուզում, մենք երաշխիք ենք, երաշխավոր ենք, մենք այդպես կանենք, ադրբեջանը կստիպենք։ Ես հարց եմ տալիս, ինչի դուք երաշխավոր չկանգնակ այդ Բուդապեշտյան մեմորանդումին Ուկրաինայի հետ կապած։ Դուք գիտեք, այդ հայտնի 94-ից թվի մեմորանդում էր, Ուկրաինան վերադարձրեց միջուկային զենքը Մոսկվան, ին ամբողջ զենքը, բայց հետո խափված։ Չէ, բայց Ռուսաստանը, Մեծ Բրիտանիան, Միացյալ Նահանգները գարանտ կանգնեցին իրեն տարածքային ամբողջականության։ Հիմա ով է այդ գարանտը, այդ ոչ ոք գարանտ չկանգնի, ուղի հակառակը իրեն կորցրեցին Ղրիմը։ Մինչքս ինչու՞ եք այնում։ Երբ որ մեզ ասում են գարանտ կկանգնեն, ով կկանգնի գարանտ։ Եթե Միացյալ Նահանգները չկանգնեց գարանտ, Մեծ Բրիտանիան, պատկերվասենք, թե որ երկրի զորքերն են կանգնելու այդ կամ զորքերը, կամ քաղաքական դիվանագիտական գարանտիաներ, նույնիսկ թողնենք հիմա ռազմական։ Զորքերը, որտեվ Ադրբեջանն ասում է, որ այնտեղ հայ զինվոր չպետք է կանգնի։ Հա, դե ուրեմն ինչ որ երկրների զինվորներ, ովքեր են լինելու, ինչ կազմով կլինեն, բազմա ազգ թե ինչ, իրոք կպաշտպանեն, թե եթե վրատա Ադրբեջանը, այդպես կոպիտ եմ ձևակերպում, իրանք կփախչեն ու մեր քաղաքացիական մարդիկ դեմարդեմ կմնան Ադրբեջանի զինվորներին։ Միտքս ինչու՞ եք այնում, այս գարանտիաները, որ ասում են, կամ վստահություն չկա, այդ առաջինը ու այդ գարանտիաները, որն է իրանք։ Դա է պատճառը, որ ես կարծում եմ, որ հայկական կողմի դիրքորոշումը, նու գոնե պաշտոնական այսօրվանը բավական նորմալ է, իրանք ասում են Վենան և Սանտ Պետերբուրգ անցած տարվա կարևոր որոշումներ էին, չէ՞, մեխանիզմներ ներդնել, որ ֆիքսվի ով առաջինը խախտի զինադադարը, վստահություն սկսել զարգացնել գրասենյակի ընդլայնումը։ Դու գիտեք, որ նույնիսկ այդ Կասպերշիկի գրասենյակի իրանք այսօր ունեն 5 սպա, չէ՞, ռազմական սպա, դիտորդ, ովքեր դաշնային աշխատողներ են ասում, դաշնային 5 հոգի, դաշնային աշխատող, դա սպաներ են, ովքեր, ասենք, դիտորդական առաքելություն ռազմական կատարում են, պետք է մեծացնեին, ասենք, մոտավորապես 2 անգամ, ասենք 10 թե 12 դարձնեն։ Ադրբեջանը դրա հետ էլ համաձայն չի։
ինչի մասին է խոսքը։ Ուրեմն անվստահությունը բերում է նրան, որ անիմաստ է իրանց հետ խոսել ու շարունակում է լարվածությունը։ Բայց այնուամենայնիվ ես հակված եմ վերադառնալ բանակցային պրոցեսի, հակված եմ, որ ասենք համոզենք ադրբեջանցիներին, որ համաձայնվեն վերադառնալ, բայց միակողմանի այսօր անել ինչ-որ քայլեր, կտրուկ քայլեր, ֆիզիկապես ես չեմ պատկերացնում ոնց են կանել։ Խորհրդանական ընտրությունների ժամանակ, երբ Հայաստանում խորհրդանական ընտրություններ, կրկին կրակոցների մասին տեղեկություններ քիչ էին շատ, դա կապված էր լրահոսի ծանրաբեռնվածությամբ, թե իսկապես այդ շրջանում էլ Ադրբեջանը չէր փորձում միջամտել, որտեղ շատ ժամանակ հենց Հայաստանի իշխանություններն ասում են, որ ադրբեջանական կողմը օգտվում է երկրի ներսում, այսպես ոչ կայուն կամ որևէ այլ, երբ իշխանությունը զբաղված է մեկ այլ խնդրով, նրանք փորձում են դիվերսիոններ թափանցման փորձել կատարել։ Այդ շրջանում էլ հայտարարություններ Մինսկի խմբից չկային, բայց տարեսկզբին փոքրինչ ակտիվացավ, հետո մոտ 2-3 ամիս այսպես հարաբերական անդոր էր, բայց հիմա ասում եք, որ հա փաստորեն արդեն սա մշտական բնույթ է կրելու եւ մշտական միգուցե հենց ընտրությունների հետ կապված իրանք էլ դադար տվեցին, ուզում են նայեն ինչ զարգացում է Հայաստանում։ Եվ հայտարել էին այդ մասին, որ սպասելու են, տեսնեն թե ինչ իշխանություն է ձևավորվում, որ ուղղակի այն ժամանակա կրակոցները կարող է հակառակ էֆեկտ տային հենց Ադրբեջանի համար։ Միգուցե դրա համար չէին կրակում, բայց ապրիլից հետո մի քանի անգամ ես ասել եմ, որ իմ կարծիքով այլևս դադար չի լինի, մենք պետք է հասկանանք, դադար չի լինի, հենց Ադրբեջանի քաղաքականության փոփոխության հետ կապված։ Իրանք չեն ուզում վերականգնել բանակցությունները։ Հիմա ոնց անենք, որ իրանք համաձայնվեն։ Ուստեղ միջնորդների դերը մեծ է, բայց նաև մերը, մենք կարող ենք ինչ-որ իմպուլսներ ուղարկել։ Չգնանք կոնկրետ զիջումների, միակողմանի դա սխալ կլինի, բայց միգուցե ուղարկենք ինչ-որ մեսիջներ, ես նկատի ունեմ եւ օֆիցիալ Երևանը, եւ մեր հասարակությունը պետք է մտածել։ Պարոն Գրիգորյան, նախորդին նաև Ադրբեջանը հայտարարեց, որ հայ գերիկա իրենց մոտ, հայկական կողմն ասում է, որ քաղաքացիական անձ է, Ադրբեջանն ասում է, ոչ, դիվերսանտ է, բանակցային գործընթացում այդ դաշտում Ադրբեջանը ինչ է շահում, երբ քաղաքացուն ներկայացնում է որպես դիվերսանտ։ Դա շատ կարևոր է ադրբեջանցիների համար, մենակ մի պատճառով, իրենք ուզում են ցույց տալ, որ հայկական կողմը խախտում է զինադադարը ու հայկական կողմից են դիվերսիոն խմբեր ուղարկվում։ Բացի այն, որ նաև այդ անձը լրիվ այլ կարգավիճակ է ունենում քաղաքացիական գերի եւ ռազմական նշանակություն ունի։ Իրենց համար հիմա դա որպես այդ ռոպագանդիստական օգտագործման տար է։ Ի վերջո իրան ձերքը անգավ ինչ որ մարդ, քաղաքացիական են, հակցրեցին ռազմական այդ ֆորմի մեջ ու հիմա ասում են դիվերսանտ է, բայց պատահական դա չի, ինչի՞ մեծ աղմուկ բարձացրեցին եւ այլն։ Հենց ցույց տալու համար, որ մենք ենք իբր ուղարկել դիվերսիոն, քանի որ իրանք ուղարկում են, դա ի վերջո ֆիքսվում։ Պարզա ներքին կանալներով Մինսկի խումբը, երբ որ Բաքվում էր, այդ բաց իրանց ասեցին, կարող է բաց այդ չեն ասում, բայց ներքին կարգով ասում են, որ մենք դիտում ենք։ Դրա համար է հարցում, իրականում իրենք տեղյակ են եւ եթե հայտարարությունների մակարդակով հրապարակային չի ասում, բայց ներքին այսպես կարող են իրենց այդ ասում։ Միանշանակ, միանշանակ։ Նույնիսկ երբ որ իրենք հրթիրով խփեցին, հասավ նրան, որ ստիպված էին բաց այդ ասել, որ ով առաջինը զինադադարը խախտել, չէ՞։ Ստեղ պարզա իրենք բավական լավ դիրապետում են իրավիճակը ու ասել են Բաքվում, հիմա Բաքվում ուզում է ցույց տա իրանց, ոչ, կարող է մի անգամ մենք ուղարկեցինք, այս անգամ Հայաստանը ուղարկեց, այս է իրանց նպատակը, բռնել այդ քաղաքացիական մարդուն, մենակ դրանում։ Պարոն Գրիգորյան, վերջին հարցս, նախագահների մակարդակով հանդիպումը որևիցե բան կարող է տալ։ Գիտեք, ես դրա մասին պարզապես այդ նախագահների հանդիպման ժամանակ պարզապես մեծ ուշադրություն եմ անում դարձվում, բայց զուտ բանակցային գործընթացում որևէ առաջխաղացում եւ նույնը չի լինում, ինչ նույն նախարարների մակարդակով հանդիպման ժամանակ։ Գիտեք, ստեղ որն է գլխավոր մեխը, ակնհայտ է, որ հիմա նույնիսկ եթե հանդիպեմ, արդյունք չի լինի, մենք հասկանում ենք, տարաձայնությունները շատ խորն են ու ամենակարևոր անվստահություն, բայց միգուցե այս լարվածությունը գոնե ժամանակավոր, ծրելու համար միգուցե Հայաստանը պետք է համաձայնվի, բայց միջդեռ հիշում եք, ես մի ժամանակ առաջ ասում եմ, ես նույնիսկ իմաց չեմ տեսնում արտգործնախարարների հանդիպումը, այլ ավելի սրվում է, բայց միգուցե այդ լիցքաթափել գոնե ժամանակավոր իրավիճակը միգուցե իմաստ ունի հանդիպել, բայց սпасել արդյունքների պետք չի,
Peci, care vor aderbijana patrașci, u șat coștă să rețin dir corșume. Iriang manevrelu în arăvărut sunt centales. Ies stehu ghidec, inci pastu zume gumarel. Ais verci jamanakva, țerpa caluțunerea, laina mașta. Aderbijanum hișume, mi pa tu la țaf, țerpa caluțunerea, alica. Noriți că sfet. E pata ca în sunci, iriang hehtum în țancațat, aile drank, iercru. Parsa ce, et lara grohnere, porțaghetnere, umhima, bărnumen, care în al mit casel, nu în zgarabaghe arțum. Mi poker din șorș. Ai la hoțum, e vaia. Aio, te sec, et zugaier vor da arbuma, pata ca nu sunt și. Și la care sunt fanul Grigorian, și șeți nem, mengzruțumeni ca a căgheț de pangării coreanietului.